իհարկե արվեստագետների մոտ զգացմունքները չափազանց մեծ են լինում եւ շատ են լինում։ Այսօրվա այս հանդիպումն էլ մի շատ գեղեցիկ խորհուրդ է, մի շատ գեղեցիկ, որ պիտի միշտ հիշենք եւ չմոռանանք, որ մշակույթը վերջապես սկսում են նորից գնահատվել, նորից հայտ են գալիս ղեկավարներ, բարերարներ, որոնք ստեղծում են այսպիսի պահեր, հավաքում են բոլորին իրենց շուրջը եւ այսպիսի գեղեցիկ պահեր են պարգևում բոլորին։ Ես ուրախ եմ, որ իմ կոլեգաներին, իմ արվեստի մեծություններին այսօր այստեղ հանդիպեցի եւ ուրախ եմ, որ նրանց համախմբողը եղել է, պատճառը եղել է այս ծառատունկը, այս նաերի համահայկական փառատոնի սկիզբը։ Շատ ուրախ եմ, որ այսօրվա այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպվեց պարոն Սամվել Հարոյանի կողմից եւ մեզ մշակույթի բոլոր ներկայացուցիչներին համախմբեց մեկտեղ, եւ մենք կարծեք, թե այսպիսի հանդիպումները նոր իմպուլս է հաղորդում արվեստագետներին։